Ազգային ժողովում միստեզ մեկի ժամանակ այդ տարել է, որ ինքը լինելով վարչապետի ալնոտել նախագահի պաշտոնում կել եղջեր ընթացով բանակցուլեց ապսատին մարդի առումով։ Մարդուկ որտետ ադարդին որտել նախարասուկ կել եղջեր բանակցուլերի բողանդակության մասին և Եվ եթե դրանք հրապարակման ենթակա են, ինչի շուրջ են ընթանում այդ բանակցությունները, հաջորդ հարցը վերաբերում է Արցախի հանրապետությունը, որ պետության իրավահաջորդն է, դուք ձեր հարցազրույցներում նշել եք, որ միջև հիմա պարզ չէ, թե որ պետության կամ պետական միավորի իրավահաջորդն է համարում Արցախի հանրապետությունը, և նշել եք, որ այդ առումով աշխատանքներ են ընթանում, ինչ փուլում են այդ աշխատանքները, երբ եք պատրաստվում վերջնականացնել դրանք։ Եվ երրորդ հարցը վերաբերվում է նախքան պատերազմը Արցախում ընթացած Արցախի բարեկամների համաժողովին, որը կազմակերպել է նախարարության և դաշնակցության համագործակցությամբ, ինչ արդյունք է տվել այդ համաժողովը, արդյոք այս տարվա ընթացքում ինչ-որ աշխատանքներ է կատարել Արցախի բարեկամների այդ ցանցի հետ։ Շնորհակալություն։ Ուրեմն, ընդհանրապես բանակցությունները պարզ է, որ յուրաքանչյուր բանակցություն ունի և այսպես բաց և փակ ձևաչափեր։ Ես մասնակից եմ եղել այդ գործընթացներին 1998 թվականից։ Տարբեր այսպես կարգավիճակով, այն ժամանակ որպես արտաքին գործերի նախարարության այսպես աշխատակից, սկսած պարզապես թարգմանչական աշխատանքից, միջև այնուհետև իհարկե այլ կարգավիճակում, ուրեմն 1998-99-2000 թվականներին Արցախի արտգործնախարարությունում գործում էր այսպես վերլուծական մասնագիտական խումբ բանակցությունների հետ կապված։ Այդ խմբի ղեկավարը ես էի և մենք նախարարին, նախագահին ներկայացնում էինք տարբեր վերլուծական մոտեցումներ, տարբեր տեսլական, ոմանք իսկապես մեզ դերակատարություն են ցան, չեմ ուզում հիմա այսպես գովազդեմ, բայց նույն այդ ընդհանուր պետության գաղափարը, որ Ադրբեջանը տապալեց, դա նաև մեր աշխատանքի արդյունքն է եղել։ Տեղյակ եմ ընդհանուր առմամբ բոլոր այն այսպես մոտեցումներին, պաշտոնական այսպես առաջարկներին, որը եղել է։ Նու, ընդհանրապես ասեմ հետևյալը, ընդհանուր կա երկու հարց։ Եթե որ մենք խոսում ենք Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության մասին, երկու հարց է։ Դա կարգավիճակն է և սահմաններն է։ Ուրիշ ոչ մի հարց չկա, քաղաքական։ Իհարկե դրան գումարվում են որոշ մարդասիրական խնդիրներ, փախստականների վերադարձ և այլը, սա պարզ է։ Բայց ուրեմն պաշտոնական Ստեփանակերտի մոտեցումը գրեթե անփոփոխ է։ Ի սկզբանե մենք ասել ենք հետևյալը, որ նախ եւ առաջ ամենակարևորը բացառում ենք Արցախի ենթակայությունը Ադրբեջանին։ Ինչ ուզում է, ուրեմն ինչպիսի կարգավիճակով էլ ուզում է լինի։ Եվ Ադրբեջանը ինքն է հրաժարվել դրանից, ինչպես ես նշեցի, այդ ընդհանուր պետության գաղափարը, դա եղել է, գիտեք, առաջարկ, ըստ որի որպես հիմք պետք է ծառայել։ Մեր մոտեցումը եղել է այն ժամանակ, որ կոնֆեդերատիվ տիպի ինչ-որ մի միավոր պիտի լինի, հավասար Ադրբեջան և Արցախ։ Նրանք փորձել են տապալին մեր միջոցով, մեզ հաջողվել է իրենց միջոցով այդ ամենը տապալին։ Դրանով փակվել է, ասինքն մեզ համար կարմիր գիծ է, Արցախը երբեք չի կարող լինի Ադրբեջանի կազմում, եթե նման բան լինի, ուրեմն Արցախ չի լինելու։ Սա պարզ է։ Երկրորդը, մենք միշտ ասել ենք, որ հարցը պետք է կարգավորվի փաթեթային տարբերակով, ասինքն բոլոր հարցերը կարգավորվեն միաժամանակ։ Ադրբեջանը առաջ էր քաշում փուլայինը, բայց իրենց փուլայինը տարբերվում էր նույնիսկ մեր կողմից առաջարկած որոշ փուլային բաղադրիչների։
Օրինակ իրենք ասում էին, պետք է վերականգնի այսպես կոչված Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, ինչ որ շրջաններ էին ուզում, որպես առաջի քայլ, առաջի փուլ. Մենք էլ ասում ենք, ոչ, եթե փուլային եք ուզում, սկզբում ճանաչեք մեր անկախությունը. Բնական է չեն գնացել դրան. Այսինքն, սա այն հարցերն են, որոնք մենք միշտ այսպես բարձրաձայնել ենք. Կարևոր խնդիրներից է եղել, ինչպես ես արդեն նշեցի, այդ փախստականների հարց. Ստեղ էլ մենք ունենք ուրեմն հստակ պատկերացումը չի փոխվել. Այսինքն, մենք երբեք չենք հրաժարվել փախստականների հարցը քննարկելուց, փախստականների վերադարձ եւ այլն, բայց մենք ունենք հետեւյալ մոտեցումը. Նախ եւ առաջ, առանց բոլոր քաղաքական հարցերի լուծմանը չի կարող խոսք գնալ փախստականների մասին։ Ինչ է սա նշանակում։ Պետք է կարգավորվեն բոլոր քաղաքական հարցերը։ Սահմանների հարցը, կարգավիճակի։ Եթե ասենք, փաստականը վերադառնում է Արցախ։ Ճանաչում էինք Արցախի Հանրապետությունը։ Վերադառնում է որպես Արցախի Հանրապետության քաղաքացի, թե չէ։ Այդ դեպքում որտեղ է վերադառնում։ Եվ երկրորդը, կարևորագույն հարցը, որ վերադարձը կարող է լինել միմիայն հայելային։ Այսինքն, հայերը վերադառնան նախկին ադրբեջանական ԽՍՀ տարածք, Բաքու, Սումգայիտ, Կիրովաբադ, եթե չեն վերադառնում, մենք չենք կարող միակողմանի այսպես այդ հարցը քննարկել։ Սա է եղել շատ պարզ, շատ տրամաբանական, անկեղծ մոտեցում։ Եվ բնական է, Ադրբեջանը չի ուզում դրան գնալ։ Ադրբեջանը ասում է, ոչ մի հայ չի վերադառնալու, իսկ իրենք պետք է վերադառնան ոչ թե նրա համար, որ մարդկանց, այսպես ասած, զգացմունքները հարգելու, չէ, որպեսզի ժողովրդագրական առումով Ղարաբաղը կլանեն։ Սա է նպատակը, պարզ է։ Հետևաբար մեզ համար այս է մեր մոտեցումները։ Ինչ վերաբերում է իրավահաջորդին, գիտեք, սա իրոք լուրջ խնդիր է, որովհետև եւ ստեղ ես ուզում եմ մի քանի այսպես հարցեր բարձրաձայնել։ Նախ եւ առաջ, երբ որ մենք խոսում ենք Արցախյան պետականության մասին, իմ համոզմամբ եւ իհարկե պետք է նաեւ սա քաղաքական դիսկուրսի մի մաս դառնա, ըստ իս մենք ընդհանրապես ցանկացած երկիր գրում է, չէ, ինչ երկրների, ինչ կազմավորումների իրավահաջորդ է։ Եթե այդ երկիրը չի ստեղծում զրոյից, նույնիսկ Ադրբեջանը, որը ստեղծվել է 1918 թվականին, չէ, աշխարհակաղակական պրոցեսների, ասինքն այդ ձևով է ստեղծվել, էլի գրում է, որ ինքը իրավահաջորդ է, ասենք այդ այսպես կոչված Ադրբեջանի ժողովրդական հանրապետության եւ այլ։ Մենք մեր մոտ փաստորեն, գիտեք, միջև հիմա հայկական, այսպես քաղաքական եւ պատմական միտքը մեկը մյուսի հետ պատերազմում է։ Իսկ Արցախը ունի պետականության շատ հարուստ պատմություն, հազարամյակներին հասնող պատմություն։ Չէ՞ որ մենք եղել ենք բոլոր հայկական միասնական թակավորությունների, կազմավորումների բաղկացուցիչ մաս։ Ավելին, երբ որ Միացյալ Հայաստանը, հայոց պետականությունը մենք կորցնում էինք, Արցախը միշտ պահպանում էր իր պետական, լինի դա ինքնակառավարվող, դե ֆակտո անկախ, չգիտեմ, ինքնավար, բայց միշտ պահպանում էր։ Հետևաբար մենք պետք է այդ ամենը նշենք։ Նույն այդ Ղարաբաղի խանությունը, դա եղել է հայկական պետություն։ Ինչ ենք մենք դրանից հրաժարվում, չեմ կարող հասկանալ։ Ինչ որ մարդիկ են դուրս գալիս, սկսում են գրել եւ այլը, պատմական այսպես դիսկուրսի մեջ մտնել, Ադրբեջանն ասում է, Երևանն էլ է մերը, միջև շումերներին էլ են ասում իրենց, թե մենք էլ մեր եղածը հարցականի տակ ենք դնում։ Եվ այստեղ խոսելով արդեն նորագույն պատմության մեջ, կա մի հատ շատ կարևոր հարց, որը մենք երբեք չպետք է այդ ծուղակի մեջ մտնենք։ Դա Լեռնային Ղարաբաղի Հանրապետության եւ ԼՂԻՄ-ի նույնականացումն է։ Այսա շատ վտանգավոր է։ Լինի դա որպես կազմավորում, լինի դա սահմանների առումով, որովհետև ցանկացած նույնականացման փորձ կասկածի տակ է դնելու Լեռնային Ղարաբաղի Հանրապետության լեգիտիմությունը առհասարակ։ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը, այո, մեր պետականության
մեր պետական, այսպես պետականության պատմության էջերից մեկն է։ Կարևոր էջերից մեկն է։ Ճիշտ է, մեր կամքին ի հակառակ է դա տեղի ունեցել, բայց այնուամենայնիվ այն, որ Լեռնային Ղարաբաղին Ղարաբաղ ունեցել է նույնիսկ ինքնավարության պետականություն, արդեն իսկ ցույց է տալիս, որ նա ունեցել է հարուստ պետականության պատմություն եւ նույնիսկ խորհրդային միության տարիներին այդ պետականության պատմությունը չեն կարողացել անտեսել։ Բայց այդ պետականությունը էվոլյուցիոն կերպով զարգացել է եւ դարձել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն Շահումյանի եւ Գետաշենի շրջանների հետ միատեղ։ Այսինքն Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը լղիմ արդեն պատմություն է։ Նույն այդ սահմաններով հանդերձ 1991 թվականի սեպտեմբերի 2-ին ԼՂԻՄ-ը նորմալ բնականոն ձևով, էվոլյուցիոն ձևով դադարել է իր գոյությունը, դառնալով ԼՂՀ-ի հիմքերից մեկը։ Հիմա երբ որ մենք տեսնում ենք, որ կան որոշ այսպես գաղափարներ, որ դե ԼՂԻՄ-ի սահմանները եւ այլը դա չէ, դա բերելու է նրան, որ մենք կասկածի տակ ենք դնել ԼՂՀ-ի հրճակումը, Շահումյանի, Գետաշենի միացումը մեզ։ Առհասարակ նաև այն բոլոր մեր շրջանները, որոնք մոտ 3 տասնամյակ եղել են Արցախի հանրապետության անկախտելի մասը։ Հետևաբար Արցախի հանրապետությունը դա այն երկիրն է, որտեղ հրճակվել է Արցախի հանրապետությունը, զարգացել, զորացել եւ գոյություն է ունեցել իր բոլոր սահմաններով հանդերձ։ Հիմա մենք չունենք սահման։ Այո, դա միակ երկիրն է, որը չունի սահման։ Մենք ունենք շփման գիծ։ Այս է մեր վիճակը։ Բայց դա չի նշանակում, որ մենք պետք է հրաժարվենք մեր իրավական, քաղաքական, պատմական ռեմա այդ ժառանգությունից։ Երբևիցե։ Եթե մենք հրաժարվում ենք, արդեն լրիվ այլ կարգավիճակում ենք հայտնվելու։ Թե աշխարհակաղակական, թե բարեհոգեբանական։ Ինչ վերաբերում է բարեկամների այդ համաժողովին, սա շատ կարևոր միջոցառում է եղել։ Դրանից հետո իհարկե պատերազմ եւ այլն, մենք հիմա պետք է ինչ որ կերպ վերադասավորենք մեր համագործակցությունը։ Ասենք որ մենք շատ այսպես սերտ համագործակցում ենք Հայդատի գրասենյակների հետ, Հոյդայի տարբեր կառույցների հետ արտ երկրում եւ իրենց աջակցությունը նույնպես զգում ենք։ Եվ մշտապես համագործակցում ենք։ Իրոք, ահագին հարցեր լուծվում են հենց նաև այդ խողովակներով։ Եվ այդ համագործակցությունը պահպանելու ենք նաև, ամեն ինչ անելու ենք, իհարկե, որպեսզի էլ ավելի խորացնենք եւ զարգացնենք։ Մնացածը արդեն հրապարակման ենթակա չէ։